Հայաստանը բարի ու հյուրասեր մարդկանց երկիր է, այսպես են մեզ բնութագրում օտարեր կրացիները։ Մեր երկրի մշակույթի ու ժողովրդի նկատմամբ հետաքրքրությունն այնքան մեծ է, որ միայն վերջին 10 ամիսների ընթացքում Հայաստանը այցելել 2 միլիոն եւ ավելի զբոսաշրջիկ։ Վերջին մի քանի տարվա համեմատ ռեկորդային է նաև հոկտեմբերի ցուցանիշը, մեկ ամսվա ընթացքում Հայաստանը այցելել 195.000 զբոսաշրջիկ։ Նշենք, 2022 թվականի հոկտեմբերին Հայաստանը այցելել 155.000, իսկ 2019-ին 192.000 զբոսաշրջիկ։ Ամենամեծ թվով զբոսաշրջիկներ Հայաստան են ժամանել Ռուսաստանից, երկրորդ տեղում Վրաստանն է, երրորդում Իրանը։ Քիչ չէ նաև եվրոպական երկրներից Հայաստան այցելածների թիվը։ Հասած ենք Հայաստանով, երկրորդ անգամն ենք այցելում այստեղ, այս անգամ երեխաներիս հետ եմ եկել, նրանց ցույց եմ տալիս ձեր գեղեցիկ, պայծառ արևոտ քաղաքը։ Մեր երկրի դարերից եկած մշակույթն ու պատմամշակութային կոթողները զբոսաշրջիկների համար իրական բացահայտում է։ Օտարերկրացիները Հայաստանից հեռանում են, սպասելիքները գերազանցած։ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանի խոսքով, չնայած տարածաշրջանում տիրող լարված իրավիճակին, օտարերկրացիների համար Հայաստանը շարունակում է հետաքրքիր երկրների շարքում մնալ։ Գնում են, պատմում են, իրենց տպավորությունները գերազանցած Հայաստանից վերադառնում են և տեսնում են, որքան այսպես հաճելի, հյուրընկալ, անվտանգ միջավայրում նրանք այսպես իրենց զգում են իրենց ժամանցը, իրենց այդ ժամանակավոր կյանքը զբոսաշրջության նպատակով Հայաստանում անցկացնում են բավականին տպավորիչ և լավ։ Սա արդեն բերում է նաև այդ մթնոլորտին, և Հայաստանը կարծես թե այս համաշխարհային, այս աշխարհակաղակական, այս ծանր իրավիճակներում շահեկան վիճակում գտնվող երկրներից է, անվտանգության առումով, ներքին անվտանգության առումով և ընդունված լինելու առումով։ Մեր երկրի անվտանգային խնդիրները հաշվի առնելով խիստ զգուշավորության մթնոլորտ է ստեղծվել։ Հատկապես եվրոպական երկրներում Հայաստանը կարմիրով է նշված։ Նույնիսկ այս իրավիճակում դեպի Հայաստան զբոսաշրջային այցելությունների թիվն ավելանում է, հավելում է Մեխակ Ապրեսյանը։ Սա նաև պետական ու մասնավոր սեկտորի կողմից իրականացրած լավ աշխատանքի արդյունք է։ Մասնավորի դերը հատուկ շեշտել են իմաստով, որ գտնվելով բավականին այդ կորոնավիրուսի հետևանքները, պատերազմական հետևանքները, ամենաշատը իրենք են կրել ծանր այդ հետևանքները, ամենաուղիղ ծանր հարվածը ստացել է մեր մասնավոր հատվածը, ու դեռ այսպես չվերականգնված նորից ջանք չի խնայում, որ կարողանա Հայաստանը ներկայացնել աշխարհում պատշաճ, և սա նույնպես դրա արդյունքն է։ Ի դեպ, 2023-ին պետության կողմից զբոսաշրջությանը տարեկան ծրագրով հատկացվող բյուջեն բազմապատկվել է։ Ըստ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահի, հաջորդ քայլը պետք է լինի կազմակերպված զբոսաշրջության վերականգնումն ու զարգացումը։ Ապրեսյանը հիշեցնում է, մյուս կողմից վերջին վիճակագրական տվյալների համաձայն Հայաստանն անվտանգ երկրների ցանկում լավ դիրքերում է։ Հայաստանում զբոսաշրջության սեզոնը երկարաձգվել է, եթե նախկինում այն սկսվում էր ապրիլի կեսերից, հիմա մարտի առաջին իսկ օրերից ակտիվություն է նկատվում։ Ամանորն էլ արդեն բավականին գրավիչ է դարձել զբոսաշրջիկների համար, ամանորն նույնպես ակտիվանում է, հետո արդեն հունվարի կեսերից մինչև մարտ ունենում ենք նորից պասիվ սեզոն։ Ներգնաց զբոսաշրջությունը ոչ միայն տնտեսության վրա է իր դրական ազդեցությունը թողնում, այլ նաև սոցիալական, մշակութային ու քաղաքական առումով մեծ նշանակություն ունի։ Այս տեմպը պետք է պահել ու շարունակել քայլեր ձեռնարկել աշխարհում Հայաստանի դրական իմիջը բարձր պահելու համար։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։